Մի անգամ արևը եւ քամին վիճում են եւ քամին ասում է արևին. Ես քեզանից ավելի ուժեղ եմ։ Տեսնում ես հեռվում կանգնած այն ծերուկին, թիկնոցը հակին։ Ես կարող եմ այնպես անել, որ նա ավելի շուտ հանի իր թիկնոցը, քան դու։ Եվ այդպես էլ անում են։ Արևը ցակնվում է ամպերի ետևում, իսկ քամին փչում այնքան ուժեղ, որ վերջի վերջո վերածվում է փոթորկի եւ ուժասպառ լինում, կանգնում։ Իսկ արևն այդ ժամանակ դուրս է գալիս ամպերի ետևից եւ բարեհոգաբար ժպտում է ծերունուն։ Վերջինս էլ հանում է իր թիկնոցը եւ ժպտում։ Առակը սկսության է, որ բարությունն ու բարյացակամությունը միշտ էլ հաղթում են ցասմանն ու հարկադրանքին։ Եվ իսկապես մարդիկ մեր օրերում շատ հաճախ գերադասում են արևը եւ անտեսում են քամին։ Ինչու՞ չեմ հասկանում։ Ես օրինակ շատ եմ սիրում քամին։ Սիրում եմ քամին։ Սիրում եմ, երբ զգացմունքներս լռում եւ քամու ձայնն են ակնկալում լսել։ Եվ զգում եմ մարմնիս վրա այդ սառը քամին, որը չնայած ցրտին հաճելի է։ Քամին բերում է երջանկություն կամ տխրություն, արթնացնում է վախից, քնած հիշողություններ, սեր է արթնացնում մարդկանց մեջ։ Քամին տանում է դեպի անցյալ, անցյալ, որի էջերին ամեն տեսակ ձեռագիր կա, ամեն դրամատրությամբ գրվել է եւ ամեն մի բար սրտից դուրս գալով դաջվել է անցյալի սպիտակ ցերթերին։ Փոփոխություն է բերում քամին հոգու մեջ։ Ոմանց վերցնում է ու իր հետ տանում, իսկ ոմանց բերում է հավերժ թողնելու պայմանով։ Նրանց, ովքեր ամբողջ կյանքի ընթացքում լինելու են մեզ հետ, մեր կողքին։ Ինչպես կարելի է չսիրել քամին։ Քամին, որը փչում է սիրո վրա եւ վերքերն է մեղմացնում, թեթևացնում ցավը ու մի նոր շունչ է տալիս ապրելու։ Այնպիսի հաճելի թեթևություն է պարգևում, կարծես քշում է իր հետ եւ դեպի երկինք է բարձրացնում։ Ամենազորեղն աշխարհում քամինը, մարդիկ չհասկանալով, քամուն են տալիս շատ զգացմունքներ, մարդկային արժեքներ, նետում են նրան խոսքեր, հույսեր ու սեր, իսկ հետո ուզում են գտնել այդ ամենը ու չեն գտնում։ Մի թեթև քամին էլ բավական է ամեն ինչ բաց թողնելու, մոռանալու համար։ Նրա օգնությամբ կտրվում ես իրականությունից, թույլ ես տալիս մտքերդ սավառնեին երկնքում։ Սիրում եմ գնալ քամուն ընդառաջ, ճիշտ է, չեմ տեսնում նրան, բայց զգում եմ, վայելում, այն ինձ թևեր է տալիս, որով կարող եմ թռչել իր հետ դեպի հեռուն, դեպի ազատության գիրկը, դեպի ուրիշ աշխարհ։ Օ քամի քամի փոքր իմ սերն արասավի, հետո համբուր իր պլոկված գեղևը ծաղկի, թող վերքը ցավ չպատճարի, ծառին թող ցավ չպատճարի։ Օ քամի քամի փոքր իմ սերն արասավի, հետո համբուր իր պլոկված գեղևը ծաղկի, թող վերքը ցավ չպատճարի, ծառին թող ցավ չպատճարի։ Oh,